Şefcan be abi. Gettumes tanoin. Ու չհարցնես որտեղից ո՞նց արա բաբշե սովորություն դարձրու էլի արա խոսելուց առաջ մի հատ մտածի պետք է որ բոլորն իմանան դու դեպիլ ես ես գիտեմ Էրիկա sense տենը ծերեւում ա դա շեֆ փախելա դի տենս թողե գնացելա ոխ դասակ ինչ հարց տվեց փախելա թե թողել գնացելա մի հատ էլ հարցնու վասելով ա գնացել թե չեմելով Չեմելով։ Ֆիլիպ Դամոկլյան, ինչ բառեր եմ օգտագործում, է, Չեմելով։ Արա։ Ոբշեմ երկին գետին սաղ տակնու վրա ես անում, դրան գտնում ես անպայման։ Եթե չես գտել, դիմումդ գրում, բերում դնում ես այս սեղանին։ Եղավ։ Շրջան բա զավեն պապը։ Ինչ զավեն պապը։ Արա զավեն պապը առանց քեզ էլ յոլա կգնա։ Ասա դու իրան չկարոտես։ Արա, լստեղ ես դու։ Արա, ես քեզ գործ հանձնարարեցի։ Գնացի շեփ ջան, թռա։ Ոսկե ձկնիկից չեմ ուզում բաց թողնել։ Տանոնի իմ համար մեկ հաղթաթուղթն է։ Դեռ ինչքան ծրագրեր ունեմ քո միջոցով իրականացնելու, Տանո ջան։ Համել կապվել եմ քեզ այս շան լակոտ։ Զանգեմ տեսնեմ թորոս ոնց է։ Բայց ինձ արխայինի պետք չի ինքնել, հա, ոնց որ ես եմ անում, պիտի խառնվեմ, թորոնս ման գամ, մի երկու անգամ էլ գնամ, թռնեմ յուրիկի դեմքին, բայց ես ճիշտ արեցի, որ երեխուն սանիկներից տուն տարա, հա, եթե պոչիս նստեն էլ, տեսնեն, երեխեքի մոտ եմ գնում, ոչ մեկի մտքով չի էլ անցնի, կասկածել է դ